Ըստ խնդրի 3 հաստատուն արագություններով վազորդներ մասնակցում են մրցավազքին՝ ռուս, վրացի և հայ։ Վրացին վերջնագիծը հատեց հայ վազորդից 5 րոպե ուշ, այսինքն երբ հայ վազորդը հատել էր վերջնագիծը, վրացուն մնացել էր ևս 5 րոպե վերջնագծին հասնելու համար։ Իսկ երբ վրացին հասավ վերջնագծին, ռուս վազորդին մնացել էր վազելու 900 մետր։ Ունենք ռուս վազորդի և հայ վազորդի արագությունները, պետք է գտնենք, թե որքան է վազքուղու երկարությունը։ Քանի որ հայ վազորդի արագությունը 4 մետր վարկյան է, եթե նշանակենք նրա վազքուղին անցնելու ժամանակը t-ով, ամբողջ վազքուղու երկարությունը s-ը կստացվի 4t։ Ռուս վազորդի արագությունն էլ 3 մետր վարկյան է։ Նկատենք նաև, որ առաջին գծագրից մինչև երկրորդ գծագիր անցել է 5 րոպե, նույնն է թե 300 վարկյան։ Իսկ մինչև առաջին գծագիրը վազքուղու սկզբից ռուսը իր ճանապարհը անցնելու համար ծախսել է ևս t վարկյան։ Հետևաբար, եթե t գումարած 300 վարկյանը բազմապատկենք ռուսի արագությամբ 3 անգամ t + 300, ըստ գծագրի կստանանք ամբողջ վազքուղու երկարությունից s-ից հանած 900։ Տեղադրենք s-ի փոխարեն 4t և հավասարումը լուծելով կստանանք, որ t-ն հավասար է 1800 վարկյան։ Մնում է միայն վազքուղու երկարությունը s-ը գտնելու համար 4-ը բազմապատկենք t-ով և կստանանք 7200։